Օգոստոսի 19-ից 25-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 200 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապաների ուղությամբ արձակել է ավելի քան 2500 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխանատվություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում տեղի է ունեցել Արցախյան հերոսամարտի զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիրի բացման արարողությունը, որին ներկա է գտնվել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, բարձրաստիճան մի շարք պաշտոնյաներ։ Նիկոլ Փաշինյանն իր խոսքում նշել է, որ զոհվածները զոհվել են հանուն կյանքի, ամեն զոհվողի հետ ամեն ապրողի պատասխանատվությունն ավելի է մեծանում, ծանրանում և ուժեղանում։ Ինչի համար ենք մենք կանգնեցնում այսպիսի բարձր հուշարձաններ, արդյոք զոհվածների համար։ Ես կարծում եմ, ոչ, կարծում եմ, հուշարձանները կանգնեցնում ենք մեզ համար, որ ամեն օր զգանք այն մեծ պատասխանատվությունը, որ մեր ուսերին է ընկել ամեն զոհվողի հետ, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Զոհվողները զոհվել են հանուն կյանքի, և ամեն զոհվողի հետ ամեն ապրողի պատասխանատվությունը ավելի է մեծանում, ավելի է ծանրանում և ավելի է ուժեղանում։ Ինչի համար ենք մենք կանգնեցնում ահա այսպիսի բարձր հուշարձաններ, արդյոք զոհվածների համար։ Ես կարծում եմ, ոչ, ես կարծում եմ, որ այս հուշարձանները մենք կանգնեցնում ենք մեզ համար, որ ամեն օր զգանք այն պատասխանատվությունը, որ մեր ուսերին ընկել է ամեն զոհվողի հետ, որ ամեն անգամ այս բարձր և բոլոր կողմերից երևացող հուշարձանների մոտով անցնելիս և նրան նայելիս վերգտնենք մեր ամոթը, եթե մի պահ կորցրել ենք այլ, վերգտնենք մեր խիղճը, եթե մի պահ կորցրել ենք այլ, վերգտնենք արդարությունը, եթե հանկարծ պարծվի անարդարություն ենք գործել, գիտակցենք մեր սխալը, եթե պարծվի սխալ ենք գործել, հայցենք ներողություն, եթե որևէ մեր հայրենակցի, որևէ մարդու նկատմամբ անարդար ենք վարվել, ուժեղանանք, եթե որևէ տեղ թուլություն ենք ցուցաբերել, հպարտանանք, եթե որևէ տեղ նսեմացել ենք, և ի վերջո ժպտանք, որովհետև այս մարդիկ զոհվել են ոչ թե հանուն մահվան, այլ զոհվել են հանուն կյանքի, այս մարդիկ չեն զոհվել դժբախտություն բերելու համար, այս մարդիկ զոհվել են երջանկություն բերելու համար, և նրանք արել են երջանկություն բերելու համար իրենից կախված առավելագույնը, և մենք պիտի անենք երջանկություն բերելու համար մնացած անհրաժեշտը, և այսօրվա մեր իրականությունը հենց դրա մասին է, որովհետև մենք այո, այսօր Հայաստանի Հանրապետությունում կարող ենք ասել, որ մեր ուսերին ենք վերցրել այն պատասխանատվությունը, մեր ուսերին ենք վերցրել այն կիսատը, որ կիսատ մնաց ամեն զոհվածի կյանքը ընդհատվելու հետ, և որևէ կասկած չկա, որ մենք այս բարձր հուշարձանները կանգնեցնում ենք ապագայի առաջ մեր ունեցած պատասխանատվությունը զգալու համար, և որևէ կասկած չկա, որ այդ պատասխանատվությունը անընդհատ մեր աչքի առաջ է, որովհետև այս հուշարձանները ոչ միայն մեր տեսադաշտում են, այս հուշարձանները մեր հոգու մեջ են և մեր գիտակցության մեջ են։ Գյումրիում օգոստոսի 26-ին ԵԿՄ Շիրակի մարզային խորհրդի նիստ տեղի չի ունենալու։ Երկրապակամավորականների միության Շիրակի մարզային խորհրդի նախագահը պաշտոնապես հայտարարել է, որ որոշ լրատվամիջոցներով տարածված այս տեղեկատվությունն իրականությանը չի համապատասխանում։ Յուրա Ալեքսանյանի խոսքով ինքնակոչ մարտիկ փորձում են սադրանքներ հրահրել, ներգրավելով ԵԿՄ անդամներին, ազատամարտիկներին ու նրանց ընտանիքներին։ Մենք չունենք այսօր որևէ խորհրդի ժողովի ընտրության հարց, մենք ունենք սեպտեմբերին համագումարի մասնակցելու, համագումարին կլինեն ընտրություններ, կընտրվեն վարչության անդամներ, վարչության անդամների միջից կընտրվի մեկը,
ով էլ կղեգավարի երկրապակամավորների միջան վարձության նախագահի պաշտոնը։ Այսօր մենք որև է հայդարություն չենք արել, մենք չունենք այսօր առայժմ սեպտեմբերից նոր կսկսենք մեր ժողովները, կնդրենք պատվիրակներ և ըստ պատվիրակների քանակի էլ մենք կգնանք համագումարի։ Մարդիկ, որոնք ոչ մի բանից տեղյակ չեն ու զանգահարում են տղաներ, ինչ ճանաչող տղաներ, մեր տղաներին ճանաչող տղաներ այլ մարզերից, ասում են, թե մենք վաղը գալիս ենք ձեր մոտ ժողովի, իբր մեր կազմակերպած ժողովի, բայց մենք նման բան չենք կազմակերպել, ուրեմն զգուշացնում եմ նմանատիպ սադրիչներին, որ այլ հետևանքներ կունենան ձեր կազմակերպած ուրեմն նմանատիպ քայլերը, հեռու մնացեք, ձեր կեղտոտ ձեռքերը հեռու պահեք երկրապահից, որևէ իրավական հիմք չունեցող մարդիկ, որոնք երկրապահի անունից հանդես են գալիս, ուրեմ սրանցով կզբաղվեն ուրեմ համապատասխան մարմինները։ Օգոստոսի 25-ին նորին սուրբոցություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հանդիպում է ունեցել Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Ողջունելով բարձրաստիճան հյուրին, նորին սրբությունն ընդգծել է, որ Գերմանիայի կանցլերի այցը Հայաստան նոր խթան կհանդիսանա երկու երկրների գործակցային հարաբերությունների զարգացման և արդյունավորման համար։ Վեհափար հայրապետն անդրադարձել է Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներին և քաղաքական կյանքում տեղ գտած փոփոխություններին, նշելով, որ իբրև Քրիստոսին հավատացող ժողովուրդ մեր ժողովուրդ հույսով ու լավատեսությամբ ջանքեր է ներդնում կերտելու իր խաղաղ, ապահով և բարոր կյանքը, պատրաստակամ հաղթահարելու բոլոր դժվարությունները։ Հայոց հայրապետը հաստատել է, որ հայոց եկեղեցին ևս պիտի շարունակի ըստ ամենայնի ջանքեր գործադրել այս ուղղությամբ, դրանում զորակից լինելով նաև իշխանություններին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունից ի պատիվ պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Անգելա Մերկելի օգոստոսի 24-ի երեկոյան վարչապետի նստավայրում տրվել է պաշտոնական ընթրիք։ Արարողակարգի համաձայն երկու երկրների կառավարությունների ղեկավարները հանդես են եկել փոխադարձ բաժակաճառերով, անդրադարձել հայ-գերմանական հարաբերություններին ու դրան զարգացման հեռանկարներին։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելն այսօր պաշտոնական այցով ժամանել է Ադրբեջան, գրում է Մինվալազը։ Մերկելին Հեյդար Ալիևի անվան օդանավակայանում դիմավորել են Ադրբեջանի առաջին փոխվարչապետ Յաղուբ Էյուբովը, փոխարտգործնախարար Խալավ Խալաֆովը և այլ պաշտոնատար անձինք։ Արդեն կայացել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի գլխավորության պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը։ Պաշտոնական այցով Չեխիայի Հանրապետությունում գտնվող ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի գլխավորած պատվիրակությունն օգոստոսի 24-ին հանդիպել է Չեխիայի վարչապետ Անդրեյ Բաբիշի հետ։ Հայաստանի խորհրդարանի ղեկավարը շնորհավորել է Չեխիայի վարչապետին խորհրդարանի պատգամավորների պալատի կողմից նրա ղեկավարած կառավարության հաստատվելու կապակցությամբ։ Հանդիպման ընթացքում ազգային ժողովի նախագահը կարևորել է Չեխիայի հետ բազմոլորտ հարաբերությունների ընդլայնումը, վերահաստատելով Հայաստանի շահագրգռվածությունը քաղաքական երկխոսության շարունակական ապահովման, առևտրատնտեսական համագործակցության ընդլայնման և մարդկային շփումների ակտիվացման հարցում։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ հայ-չեխական համագործակցության օրակարգում կարևոր տեղ է զբաղեցնում նաև Հայաստան-Եվրամիություն փոխգործակցությունը։ Արա Բաբլոյանի խոսքով Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը նոր էջ է բացել Հայաստանի ու Եվրոպական Միության հարաբերություններում։ Արա Բաբլոյանը գոհունակություն է հայտնել Չեխիայի կառավարության զարգացմանն ու փոխման ուղված որոշ ծրագրերում Հայաստանին ընդգրկելու կապակցությամբ և հույս հայտնել, որ Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրառման համատեքստում Չեխիան Հայաստանին կընդգրկի թիրախային երկրների շարքում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն Արցախում է։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն օգոստոսի 25-ին Ստեփանակերտի օդանավակայանում դիմավորել է աշխատանքային այցով Արցախ ժամանած վարչապետ Նիկոլ Փաշինյանին։
Օգոստոսի 25-ին ոստիկանությունում տեղի ունեցավ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Մասնակցում էին ոստիկանության ղեկավար կազմը, կենտրոնական վարչակազմի եւ մարզային վարչությունների ստորաբաժանումների ու ծառայությունների ղեկավարներ։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը, անդրադառնալով համակարգի առաջիկա խնդիրներին, հատկապես կարևորեց անվտանգ երթևեկության միամսյակի կազմակերպումն ու իրականացումը, կապված ուսումնական տարվա մեկնարկի հետ։ Ոստիկանության պետն ընդգծեց, որ զգուշացեք երեխաներն ավանդական միջոցառումը պետք է նախորդեն ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների ներկայացուցիչների այցելությունները, դպրոցական հաստատություններ, գրպանահատության և գողության դեպքերը բացառելու նպատակով պետք է ուժեղացված ծառայություն կազմակերպել տոնավաճառներում ու առևտրի կենտրոններում, որտեղ այս օրերին աշխուժանում է ուսումնական պարագաների առևտուրը, իսկ սեպտեմբերի 1-ից մայրաքաղաքում և մարզերում պարտադիր է վերակարգերի առկայությունը դպրոցամերձ տարածքներում, հատկապես առավոտյան ժամերին և դասերի ավարտին։ Կարգադրվեց դպրոցների շրջակայքում թարմացնել գծանշումները, ապահովել լուսակիրների տեսանելիությունն ու ճանապարհային նշանների առկայությունը։ Վալերի Օսիպյանը ճանապարհային ոստիկանության ղեկավարությանը հանձնարարեց անել ամեն ինչ ոչ միայն դպրոցականների անվտանգությունն ապահովելու, այլև հատկապես առաջին դասարանցիների սեպտեմբերի 1-ը տոնական դարձնելու համար։ Հանձնարարականներ տրվեցին դեռահասների հետ տարվող աշխատանքի արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Խոսքը հատկապես ավագ դպրոցների սովորողների մասին է, որոնց հետ հանդիպում զրույցները էական նշանակություն ունեն հանցավոր դրսևորումները նվազեցնելու և օրինահարկ քաղաքացի դաստիարակելու գործում։ Ոստիկանության պետը անդրադարձավ նաև բարձրագույն ուսումնական հաստատությունների շրջակայքում արտաքին ծառայության կազմակերպման խնդիրներին, նշելով դրա կարևորությունը հասարակական կարգի պահպանման և երիտասարդների կողմից հակահասարակական առարկների բացառման առումով։ Խոսելով ծառայողական և կատարողական կարգապահության հետագա ամրապնդման անհրաժեշտության մասին, Վալերի Օսիպյանը ղեկավարներից պահանջեց օպտիմալացնել ենթակաների աշխատանքը, ուժեղացնել վերահսկողությունը մասնավորապես համայնքային ոստիկանության և արտաքին ծառայությունների ոլորտում, անհանդուրժող լինել կարգապահական ցանկացած խախտման հանդեպ, սկսած աշխատաժամանակի ոչ ռացիոնալ օգտագործումից մինչև ոստիկանության ծառայողի պահվածքն ու համազգեստի վիճակը։ Վերլուծելով օպերատիվ ծառայությունների գործունեությունը, ոստիկանության պետը կրկին ընդգծեց կանխարգելիչ և բացահայտման աշխատանքների արդյունավետության հետագա բարձրացման անհրաժեշտությունը, խորհրդակցության մասնակիցների ուշադրությունը բևեռելով հատկապես նախորդ տարիներին կատարված հանցագործությունները բացահայտելու կարևորության վրա։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը անդրադարձավ նաև ոստիկանության զորքերի ստորաբաժանման մարտական հերթապահության անցնելու իրողությանը, որը կարևորեց ինչպես երկրի սահմանների պաշտպանության, այնպես էլ ոստիկանության հանդեպ քաղաքացիների վստահության բարձրացման և ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդման համատեքստում։ Վալերի Օսիպյանը պահանջեց ամենօրյա աշխատանք տանել առաջիկա համապետական միջոցառումներին լիարժեք պատրաստվելու համար։ Ոստիկանության պետն ընդգծեց հատկապես ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի և Երևանի 2800-ամյա հոբելյանի օրերին ոստիկանության ստորաբաժանումների պրոֆեսիոնալ ու պատասխանատու աշխատանքի անհրաժեշտությունը, իսկ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների համատեքստում կրկին հիշեցրեց ոստիկանության առաջնահերթությունները, ունենալ առավելագույնս ճշգրտված ընտրացուցակներ, բացառել ընտրակաշարքի ցանկացած դրսևորում, պահպանել հասարակական կարգն ու քաղաքացիների իրավահավասարությունը։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը դրական գնահատեց համակարգի 100-օրյա աշխատանքի արդյունքներն ու շնորհակալություն հայտնեց կատարված ծառայության համար։ Խորհրդակցության ավարտին մասնակիցներին տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Նուբարաշեն քրեա կատարողական հիմնարկի աշխատակիցներն անձնական զննության են ենթարկել կալանավորված անց ՏՍ-ին կարճատև տեսակցության եկած որդուն։ Զննությամբ վերջինիս ձախ ոտքի գուլպայի միջից հայտնաբերել են պոլիեթիլենային տոպրակով փաթեթավորված բջջային հեռախոսի մարտկոց, իսկ աջ ոտքի գուլպայից 15,000 դրամ։ Օգոստոսի 23-ին ժամը 16-ի սահմաններում նույն հիմնարկի աշխատակիցները օպերատիվ տվյալներն իրացնելիս զննության են ենթարկել դատապարտյալ ԺԳ-ին կարճատև տեսակցության եկած քաղաքացի ՏՏ-ին, որի անդրավարտիքի միջից հայտնաբերել են 30 հատ 100 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամներ։ Փաստերի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծնունդ մեկ օրում նախորդին մթնոլորտը Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցում լարված էր, բայց հաղթանակներով լի փորձառու բուժանձնակազմի Քրտնաջան աշխատանքի շնորհիվ հիվանդանոցում 9 փոքրիկի ծնունդ են ընդունել։ Տվյալ օրը նախատեսված ունեինք 2 պլանային կեսարյան հատում, սակայն ընդունեցինք եւս 5 ծննդաբերներ եւ 2 անհետաձգելի կեսարյան հատում, լուծվեց խնդիրը իհարկե, բոլորն էլ լավ են, թե մամաները, թե փոքրիկները։ Մի օրվա ընթացքում 9 կեսարյան հատում
բժիշկներին հատ-հատ չասեմ, որովհետև բոլորն էլ մասնակցություն ունեցան, ամեն մեկը մեկի հետ հոգնած վերաբերմունքով, շնորհալիցևով, ոչ մեկը թերի դուրս չեկավ։ Չի տուժել որակը, չի տուժել ծննդկանը, չի տուժել երեխան, այսինքն մենք այդ հնարավորություններն ունենք և շատ ուրախ ենք, որ այսօր մեր բաժանումը շատ աշխույժ է։ Մենք այդ ինը ծնունդից հետո հաջորդ արդեն այսօր սպասում ենք նորից ծնունդների, նախքան են ենք ունեցել ծնունդներ և մեր հիմնական առաքելությունը, որ կարողանանք որակյալ կազմակերպել ծննդօգնությունը եւ այս բաժանմունքից երջանիկ դեմքերով մարտիկ գնան կատարում ենք։ Նախորդի հուզմունքն քնուլարվածությունն արդեն անցյալում է, փոքրիկներն առողջ են, մայրիկները երջանիկ։ Ու երևի ամենադժվարը եղել է իմ ծննդաբերությունը, ու իրենք բարեհաջող համ իմ կյանքն են փրկել, համ իմ բալիկին։ Հիվանդանոցից դուրս ենք գրվելու առողջ եւ մեր առողջ բալիկին տուն ենք տանելու եւ այս հանրապետության համար մի հատ լավ խելացի մասնագետ մարդ ենք մեծացնելու, որպեսզի նա մեծանա եւ նմանվի իրեն լույս աշխարհ բերող բժիշկներին։ Իհարկե, եթե լավ բժիշկներ չլինեն, երկրորդ անգամ հուսով են, որ ծնկանը երկրորդ անգամ նորից չի դիմի նման բաժանմունք։ Իմ աղջիկը առաջնացինա, շատ դժվար է ծննդաբերել, բայց բժիշկների օգնությամբ շատ շնորհակալ ենք այս հիվանդանոցից, բժշկությունից։ Նման քանակի ծնունդ հիվանդանոցն հազվադեպ է ընդունում, օրական 3-4 ծնունդ է գրանցվում միջին հաշվով։ Նախորդին գրանցված ծնունդների քանակը ապացույցն է այն բանի, որ հիվանդանոցը թե տեխնիկապես, թե մասնագետների առումով ունի հնարավորություններ պատշաճ կազմակերպելու ծննդօգնությունը ցանկացած իրավիճակում։ Գյումրու ավստրիական մորի մանկան հիվանդանոցի մանկաբարձակ գինեկոլոգիական բաժանմունք իրեն պրոֆեսիոնալ թիմով եւ որ ավելի կարեւոր է կազմակերպչական եւ աշխատանքային եւ բաժանմունքի կառուցվածքային հնարավորություններով ի վիճակի էին ծնունդ ընդունել մեկ օրվա մեջ առանց էքսցեսների, ճիշտ է, մի քիչ շատ աշխատանք է, մի քիչ լարված աշխատանք է, բայց գեղեցիկ եւ ծնունդներն են մեծ հաշվով առողջ, մամաները առողջ։ Մեկ փոքրիկի կյանք էլ փրկվել է շնորհիվ այն բանի, որ հիվանդանոցն ունի վերակենդանացման բաժանմունք։ Վարկյաններ անց փոքրիկի շնչառությունը բժիշկներին հաջողվել է վերականգնել։ Եթե տարվա մեջ մեկ կամ երկու կյանք կարողանում է փրկվել, այսինքն մեկ կամ երկու նորածին կարողանում է լիարժեք ապրել միայն այն պատճառով, որ ծնվեց ավստրիականում, որովհետև հաջորդ վարգյանին, ոչ թե հաջորդ րոպեին, ոչ թե հաջորդ 5 րոպեին, 10 կամ 1, 2, 3 ժամ հետո, հենց այդ վարգյանին հնարավորություն ունեցավ հիվանդանոցը իրեն մասնագետներով ճիշտ գրագետ ռեանիմացիա անել, եւ այդ երեխան հիմա առողջ է եւ լրիվ լիարժեք է, արդեն արտարացված է բաժանմունքի կյանքը։ Գյումրու մոր և մանկան հիվանդանոցը շարունակում է զարգանալ, իրականացվում են նոր ծրագրեր ծննդօգնությունը կատարելագործելու ուղղությամբ։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Դեռ հին ժամանակներից դպրոցական համազգեստի բաղկացուցիչ մաս են կազմել սպիտակ վերնաշապիկը և սևտաբատը կամ կիսաշրջազգեստը։ Ժամանակները փոխվել են, 21-րդ դարը թելադրում է խաղի իր կանոնները։ Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցների աշակերտները կարող են հագնվել առանց գունային սահմանափակման։ Դպրոցում սև և սպիտակ համադրությամբ հագնվելը պարտադրված չէր, սակայն շատերն էին նախընտրում այդպես ներկայանալ դասի։ Շատ դպրոցներում նույնիսկ տնօրինության կամ ծնողական կոմիտեների կողմից էր որոշվում հենց այդ գունային համադրությամբ հագնվել։ Սակայն վերջերս կրթության գիտության նախարար Արայիկ Հարությունյանն իր Facebook-յան ուղիղ եթերում հստակ ներկայացրեց և հիշեցրեց երեխաների իրավունքների մասին։ Ասելով սպիտակ համազգեստը, որ մեկը որևէ մի աշակերտի պարտադրելու իրավունք չունի, գիտենք, որ սա նաև սոցիալական լուրջ խնդիր է առաջացնում։ Չնայած պաշտոնական բողոքների կամ խրախուսանքների բացակայությանը, աշակերտների, ծնողների և մանկավարժների շրջանում հայտարարությունը մեծ ալիք բարձրացրեց։ 20 տարուց ավել է նույն ոչ պահանջ եղել, ոչ պարտադրանք, պարզապես որոշ դպրոցների կողմից, որոշ դասվարների կամ դասվարների կողմից հաջելի լինելու միատոն, միանման կազմ ունեցող տեսակապահովելու համար խորդորել են ավելի շատ, ոչ թե պարտադրել։ Դրական և բացասական կարծիքներն էլ երկար սպասեցնել չտվեցին։ Դպրոցների տնօրեններից շատերը կողմ են այդ որոշմանը։ Նաև սեպտեմբերին 1-ին մենք չենք ունեցել ընդհանրապես հագուստի պահանջ։ Հետո ես ինչու համար եմ դա ճիշտ գտնում։ Ավել լավ է աշակերտը իր հագուստի մեջ իրեն ազատ զգա, կարողանա
լավ գիտելիք գյուրացնել, քան թե տեսնենք սև ու սպիտակ հագուստին ու աշակերտը չկարողանա գիտելիք գյուրացնել։ Ստեղ մենք ուսումնական գործընթաց ենք իրականացնում, մեզ համար ամենաառաջնայինը։ Տնօրեններից ոմանք, սակայն, դեմ են այդ որոշմանը, բայց տեսախցիկի առջև այդ մասին խոսել չցանկացան։ Կարծիքները տարբեր են, հիմնավորումները ևս։ Միանմանությունը ամեն դեպքում ծրում է մյուս մնացած հետաքրքրություններից, այսինքն ես եմ սպիտակ քակնին, որովհետև պես սիրուն է սեպտեմբերի 1-ին, սաղ սև սպիտակ քակնվին։ Սև ու սպիտակ եմ նախընտրում, գեղեցիկ է նայվում։ Ու եթե գունավոր հագուստ ընտրենք, երևի բոլորն էլ գունավոր քակնեն, ընդ շատ խայտապղետ կներ, աչքին գեղեցիկ չի։ Իսկ եթե նախարարն ասել այն իմաստով, որ չպարտադրեն չունեցողներ ստիպված այնպիսի շորեր հագցնել, որը իրան հնարավորություններից բարձր։ Չէ, ես մտածեմ, չեմ սե հենց գունավոր շատ պես յարկի գույներ, կարելի այդպես, բայց որ հենց դասատուները ստիպենք, թե սև սպիտակ հագեք, երեխեք արդեն իրանց չեն ուզել։ Աշակերտին վայել է սև սպիտակը։ Երրորդ դասարանցի Բենիկ Խաչատրյանն արդեն սկսել է նախապատրաստական աշխատանքները։ Ըստ նրա դպրոց պետք է գնալ համապատասխան հագուստով։ Նախընտրելով գունավորը, Բենիկը միևնույնը սեպտեմբերի 1-ին ցանկանում է ներկայանալ արդեն ընդունված դասական տարբերակով։ Ուրախ եմ, որ գունավոր են հագնելու, բայց ես սեպտեմբերի 1-ին հագնելու եմ սև ու սպիտակ։ Համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ հագուստը մեծ ազդեցություն կարող է ունենալ երեխայի ձևավորման և առաջադիմության վրա։ Ըստ հոգեբանների, սա ևս մեկ միջոց է ինքնաարտահայտվելու և սեփական եսը հաստատելու համար։ Աշակերտը ինքը ևս զինվոր է և պետք է հագնի որոշակի դրեսկոդով, իսկ գույների համադրությունը դա իհարկե կարելի անընդհատ փոփոխել, որպեսզի չճնշվի նույն զգեստի կամ նույն կաղապարի մեջ երեխան։ Կարծիքները տարբեր են, իրողությունը մեկը, ոչ մի ուսումնական հաստատությունում իրավունք չունեն աշակերտին պարտադրանք ներկայացնել հագուկապի վերաբերյալ։ Իզաբելա Հարոնյան, Խան Հովանիսյան, այսօր։ Սեպտեմբերի 1-ին գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ հանրապետության բոլոր ուսումնական հաստատություններում կկազմակերպվեն տոնական միջոցառումներ։ Նոր ուսումնական տարվա առաջին օրը կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյանը բաց դասկվարի Երևանի հանրակրթական դպրոցներից մեկում։ Այս մասին հայտնում են կրթության և գիտության նախարարությունից։ Ղազախստանում վերջերս կայացած Կասպյան ավազանի երկրների քաղաքաժողովին ստորագրվեց ավազանի կարգավիճակի շուրջ համաձայնագիրը։ Կողմերը եկել են համաձայնության, որ ավազանի մակերեսը դիտարկվում է որպես ընդհանուր, իսկ ընդերքը բաժանված։ Ընդերքի հետ կապված հարցերը կկարգավորվեն երկկողմանի համաձայնագրերով։ Չնայած մասնակից երկրներն ընդգծում են համաձայնագրի աննախադեպ ու հիմնարար նշանակությունը, փորձագետներն ունեն այս հարցի շուրջ իրենց վերապահումները։ Highly symbolic, you know, this Այն ներկայացված չափով արժեք չունեցող պայմանագիր է, չափազանց խորհրդանշական։ Երբ ծանոթանում ես բովանդակությանը, ակնհայտ է դառնում, որ այն չի կարգավորում ավազանի հարցի հիմնախնդիրները։ Այս պայմանագիրը չի կարգավորում բազմաթիվ կարևոր հարցեր։ Վերլուծաբաններն ընդգծում են Ռուսաստանի համար պայմանագրի ստորագրման կարևորությունը։ Սա ընդամենը հանրային կարծիք ձևավորող միջոցառում էր, որը չափազանց կարևոր է Ռուսաստանի համար այս պահին։ Այն վկայում է, որ Մոսկվան կարող է համաձայնության հասնել իր հարևան երկրների հետ ներառյալ բարդ դիվանագիտական հարաբերություններ ունեցող կողմերի։ Այս պայմանագիրն ավելի շատ ունի քաղաքական բնույթ, քանի որ այսպիսով Ռուսաստանն ընդգծում է, որ որևէ այլ օտար ռազմական ուժ չի կարող ներկայացված լինել ավազանում և այս մոտեցման հետ համամիտ է Իրանը։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Ռիչարդ Կազլայանն ընդգծում է, կողմերի միջև համաձայնագիրը երկար դիվանագիտական մի գործընթացի արգասիք է, որի միջոցով փորձ է արվել հնարավորին չափով մոտեցնել կողմերի դիրքորոշումներն իրավական առումով Կասպիական ավազանի ծով թելիչ հանդիսանալու ամենագլխավոր խնդրի շուրջ։ Այս հարցը, սակայն, շարունակում է մնալ բաց։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների նախկին դեսպանը վստահ չէ, որ համաձայնագիրն ի վերջո կհանգեցնի Ադրբեջան-Թուրքմենստան-Կասպիական ընդերքով գազատարի կառուցմանը։ Համաձայնագիրն այո տալիս է գազատարը կառուցելու հնարավորություն, սակայն Ադրբեջանի և Թուրքմենստանի միջև չկան համաձայնություններ սահմանների մասին։ Բացի այդ, Կասպիական երկրներից յուրաքանչյուրը կարող է բարձրացնել բնապահպանական հարցեր և այսպիսով խափանել նախագիծը։ Վերլուծաբան Փոլ Ստրոնսկին չի կիսում համաձայնագրի կարևորության հետ կապված կողմերի լավատեսությունը։
but I don't actually see. Ես չեմ կարծում, որ համաձայնագիրը կարող է բերել որևէ փոփոխություն։ Փաստաթղթի բովանդակությունը միտված չէ դրան։ Փորձագետները որոշակի վերապահումով են մոտենում Կասպիական ավազանու մոտար երկրի ռազմական ուժի ներկայության բացառման մասին համաձայնությանը, ընդգծելով, որ որևէ լուրջ քննարկում երբևէ չի ընթացել այստեղ արևմտյան կամ ՆԱՏՕ-ի ուժերի ներկայության մասին։ WhatsApp-ի օգտատերերը գովազդային և ծառայությունների մասին հաղորդագրությունների համար վճարելու են այսուհետ։ Նշվում է, որ նման գործառույթի մշակման մասին խոսվում էր դեռևս 2017 թվականին։ Ելքային որոշ հաղորդագրություններ ընկերությունների համար կդառնան վճարովի, նշել են WhatsApp-ից։